Դնային աճագից սպասարկման ծրագրին կամ IHSS-ին շնորհիվ ապահով կմնաք ձեր տունը, վայելելով անձնական ազատությունն ու անկախությունը եւ շարունակելով մաս կազմել ձեր համայնքին։ Այս դեսերիզը ամփոփ կերպով կներկայացնե IHSS-ն ու իրենց փորձառությունը կիսող IHSS ստացողներ ու խնամադարներ։ IHSS-ը կսպասարկե եկամուտով իրավասու 65 տարեկանին վեր անցերու, նաև գույրերու եւ կամ շաքարախտավորներու։ IHSS ծրագրին շնորհիվ կրնակ հանգիստ ապրիլ ձեր տան մեջ եւ խուսափիլ արդատնային խնամքի գարիքեն։ IHSS-ի միջոցով կորձի գարնեք մեկը, որ օգնե տնային աշխատանքի, լվացքի, ջաշ եփելու, քնումներու, անձնական խնամքի եւ այլն։ IHSS ծրագրին մաս կգազմեն նաև վերքը խնամելու նման պարամեդիկ ծառայություններ։ IHSS-ին մասնակցելու համար ծառայությունները գրեթե միշտ պետք է ըլլան ձեր տան մեջ։ Սա կրնա ըլլալ հարգապաշտի, բանթոգի կամ ասկականի մտան մեջ։ Դուք ստացողը կրնակ ապրիլ որևէ տեսակ տան մեջ, այնքան ադեն որան սուր խնամքի հիվանդանոց, հմուտ հիվանդաբահական կամ միջանկյալ, համանքային կամ գիշերօթիկ խնամքի վայր չէ։ Երբեմն ծառայություններ կրնան ընձայվել դունեն դուրս, ինչպես միասին բժիշկին երթալը։ Երբեմն ծառայությունները կընձայվին աշխատավայրին մեջ, կամ երբ արձակուրդի համար ճամփորդեք եւ խնամադարն ընկերանա ցեզի։ Սկիզբեն ձեր ընկերային աշխատողին ասեք, որբեսի ծառայությունները որակավորվին IHSS-ի վճարման համար։ IHSS-ը մեդիկալի ծրագիր է եւ կգործե տաշնակցային, նահանգային եւ քաունթիի դոլարներով։ IHSS ծառայություններուն համար պետք է բավարարեք մեդիկալի եկամուտի իրավասության պայմանները։ IHSS-ը Կալիֆոռնիա մեջ կփաղականա շուրջ 1 միլիոն հաճախորդ եւ խնամադար է։ Տաշնակցային եւ նահանգային կառավարությունները կվերահսկեն եւ ուղղություն կտան քաունթիներուն։ Այս վարչաշրջանները IHSS-ը կդոնորինեն տեղական մագարտակով։ Քաունթիները խնամադարներն ու ստացողները կգրանցեն ծրագրին մեջ։ Կարժևորեն կպատասխանեն IHSS-ի մասին հարցումներու եւ կմասնակցին խարտախության բացահայտման։ Առողջական խնամքի սպասարկման բաժանմունքի քննիչները եւ քաունթիի շրջանային թադավորին գրասենյակն ու բարեկեցության հետաքննիչները կքննեն իրենց ներկայացվող հավանական խարտախությունը։ Ինչպես կրնակ մաս կազմել IHSS ծրագրին։ Նախ թիմեցեք ձեր քաունթիի տնային աճագից սպասարկման ծրագրին։ Բժիշկս ինձ ասավ, թե եթե դան մեջ օգնություն չստանամ, զիս հիվանդադուն պիտի տնեն։ Բայց ես չուզեցի հիվանդադուն երթալ, ուստի ցերնարգեցի IHSS-են օգնություն ստանալու։ Ես աշխատողիմը հետ հեռացայնով խոսեցա գարիքներուս մասին եւ հետո տնային այցելության համար կարգադրություններ ըրինք։ Ընկերային աշխատողը ձեր տունը պիտի գա արժևորում կատարելու։ Այս արժևորումը կքննե, թե ցեզի IHSS պետք է, որ ապահով մնաք տունը, որքան օգնություն պետք է, որքան ժամանակ պիտի խլե ծառայություններու ընձայումը եւ որքան հաճախ պետք է ըլլան անոնք։ Ընկերային աշխատողը նկատի պիտի առնե, թե ձեր լավ եւ թե քեշ օրերուն զանազան գարիքները։ Ուրեմն ընկերային աշխատողը դունգուքա եւ գխոսի իմ բարակայիս ամուսինիս եւ ինձի հետ։ Մեզի պետք եղած օգնության մասին։ Եվ մենք միասին խոսեցանք բաներու մասին, որոնց համար օգնության պետք ունիմ։ Եվ իրեն քիծուցի թե անձնական խնամքի առումով շատ քիչ բան կրնայի անել անցիս համար։ Ինձ հարցուց թե սովորական բաներս որքան ժամանակ կխլեն, որքան կդեվե արդուն անգորինեն ելելս, որքան կդեվե արտակնոց կործածելս, որքան կդեվե քիշերը անգորին մտնելս, որքան կդեվե լվաց գնելը, քնումի երթալը։ Այսպես անոր դված հարցումներն շատերը կետրոնացած էին ժամանակի վրա։ Բաներ Զորս քաունթին նկատի պիտի առնե ձեր IHSS-ի իրավասու ըլլալը որոշելու համար։ Ձեր բժշկական վիճակը, բնակության կարգադրությունները եւ դրամատրելի աղբյուրները, արտոնակրված առողջական խնամքի մասնակետը, ներառյալ շրջանային կենտրոնի թարմանակետը կամ հանրային առողջության հիվանդաբահը, որ նաեւ լրացնի առողջական խնամքի վկայման ցևը, որ ցեզի գուտացեր ընկերային աշխատողը։ Ցևը պիտի հաստատե IHSS-ի ձեր գարիկը եւ պետք է լրացվի եւ վերադարձվի ծառայությունները լիազորելի առաջ։
Դուք IHSS ստացողը, հաճախորդը, կորձադերն եք։ Ուստի, ինչպես բոլոր կորձադերերը, զննել, կորձի առնել, վերահսկել, մարզել, ժամաթերթիկներն ստորագրել եւ իհարգին խնամադարը վդարել ձեր կորձն է։ Նաեւ ձեր կորձն է բահել աշխատված ժամերու արձանագրությունը եւ խնամադարը սահմանափակել ամեն ամիս լիազորված ժամերու քանակով։ Մի ցկեք, որ խնամադարը աշխատի շաբաթը 40 ժամեն ավելի։ Խնամադարը կորձի առնելու կամ վդարելու ադեն ձեր ընկերային աշխատողին լուրդալը ձեր կորձն է։ Եթե ձեր հանրային իշխանութենեն մատենավարական բաժնի խնամադարը մասնագիծ է, անորա լուրդվեք։ Ձեզ IHSS-ի համար վավերացնել է յետ, քանթին ձեզի գղրգե կորձողության զանուցակիրմը, որ զանոթ է իբրև NOA։ NOA-ն դնշե վավերացված ծառայությունները, ամեն մեկ ծառայության համար լիազորված ժամանակը, ամսվան համար վավերացված ընդհանուր ժամերը։ Ասենք թե չեք կրնար դունը մաքրել կամ օգնության գարիք ունիք անձնական խնամքի համար։ IHSS-ը ձեզի կվճարե, որ ձեզի օգնեն հագվելու, լոքնալու, ուտելու, շբարվելու եւ այլ անձնական խնամքներու համար, դունը մաքրելու համար, եփելու համար, լվացքի համար, քնումներու համար, միասին բժշկական ժամադրություններուն երթալու եւ թարնալու համար, պարամեդիկ սպասարկման համար, պաշտպանական հսկողության եւ այլ ծառայություններու համար։ Քաունթինգը լիազորե միան դունը ապահով մնալու համար պետք եղող ծառայությունները։ Ձեր խնամադարին հետ աչքի անցուցեք վավերացված ծառայություններն ու լիազորված ժամերուն քանակը։ Ինձի պետք էր միան գտնել, թե ինչպես կրնամ այդ թվանշանները Ադորիա սովորության վերածել զիս խնամողներուն հետ։ Լավ է նստիլ եւ խոսիլ աշխատողիդ հետ եւ գտնել, թե ինչ պետք է գադարվի եւ ինչ վավերացված է աշխատանքներու ցանգետ։ IHSS-ը գվճարը միան լիազորված ծառայության կամ աշխատանքի համար եւ միան վավերացված ժամերու նշված քանակին համար։ IHSS-ը օրինակ չի վճարեր ասոնց համար գահյուկ տեղափոխել, բիլերը վճարել, ձեր նամակները ցեզի գարթալ, ձեր գենթանիները խնամելը, ներառյալ ծառայողականները, բարդեզը խնամել, իբրև հյուր նստիլ կամ TV դիտել, ցեզի հավաքույտներու դանիլը, վարելանույթի փոխադրության ծախսերը փոխհատուցել, բժշկին գրասենյակը ցեզի սպասել, վերանորոգել։ Եթե ունիք ցեզի հետ աշխատող մեկի ավելի խնամադար, անոնց միացյալ ժամերը թող չանցնին լիազորված ընդհանուր ժամերու քանակը։ Երբեմն ցեզի պետք է միան քիչ մը օգնություն, որ սորվիկ գարգմը IHSS աշխատանքներն էլ առանցին։ Նման բարակայի IHSS-ը թերևս լիազոր է, քանի մը ուսուցողական եւ ցուցադրական ժամ, որբեսի ելակ ավելի անգախ, այսինքն ձեր մարզումեն յետք ցեզի նվազ օգնություն պիտի ելա եւ ձեր IHSS-ի ժամերը կնվազին։ Եթե հարցումներ ունիք ըլլալիք աշխատանքներու կամ ծառայություններու մասին, խոսեցեք ձեր ընկերային աշխատողին հետ։ Հիշեցեք, խնամադարեն պետք չէ խնդրեք ձեր NOA-ին մեջ չընթրկված որևէ բան։ Երբ հասնի ձեր բժշկական օգնության բահը, IHSS-ի մեջ իրենց ընձայումեն առաջ բժշկական մասնակետի կողմէ լիազորում եւ մարզում բահանջող ծառայությունները կնկատվին պարամեդիկ ծառայություններ։ Պարամեդիկ ծառայություններն թեղերու դնորինումը կամ ներարգումը, արյան մեզի քնությունը, վերքի խնամքը, խողովակով գերագրելը եւ թարմանումներ, որ կբահանջեն ախտահանում, ինչպես աղիքներու լվացումը, միզախողովակի խնամքը եւ ձգումը։ Խնամադարը թող չգադարե որևէ պարամեդիկ ծառայություն առանց պատշաճ մարզում ստացած ըլլալու։ Մարզումի համար նախ արտոնակրված առողջական խնամքի մասնակետը, օրինակ շրջանային կենտրոնի թարմանակետ կամ հանրային առողջության հիվանդաբահը, պետք է բադվիրե եւ ուղղություն տա պարամեդիկ ծառայություններուն։ Առողջական խնամքի մասնակետը պետք է լրացնե պարամեդիկ ցևը, որթուք եւս պետք է ստորագրեք։ Լրացված ցևը քանթինը ստացած պետք է լա, որբեսի ձեր խնամադարը վճարվի ծառայությունը անելու համար։ Դնային աճակից սպասարկման ծրագիրը ցեզի գնձայի աճակցություն եւ ծառայություններ, որբեսի ապահով եւ անգախ ապրիք ձեր դան մեջ։ Թուք ձեր խնամադարն ու ձեր ընկերային աշխատողը մաս կգազմեք խումբիմը, որբեսի IHSS ծրագիրը օգտակար լա ցեզի։ IHSS-ին առավելությունները մեզի թույլ տվավ ապրիլ մեր տան մեջ, միասին փնագիլ մեր սեփական տան մեջ, գարինալ մնալ համայնքին մեջ։
IHSS-ը կնշանակի, թե ես հիվանդանոց մեջ չեմ, հիվանդանոցը չեմ, կնշանակի, թե ունի մեկը, որ զիս կխնամե հոս տան մեջ, ամբողջ աշխարհը գարժե ինձի համար։ Ես հաջողեցա հեռանալ ընտանիքես։ Հաշմանդամությամբ մեծած անցիմը համար այնքան ազատարար բահեր գտնալը, թե հիմա գրնամ վերաբրիլ դուրսը աշխարհի մեջ առանց մորս եւ հորս աջակցությամբ։ Անմեզի թույլ տված է շարունակել ապրիլ եւ ասիգա լավագույն կերպն է իրողությունը ներկայացնելու։ Հուսանք այս տեսերիզը IHSS-ի մասին դվավ հագիրճ ակնարկը։ Եթե ձերեք գույր կամ հաշմանդամ եւ գուզեք ապահով ապրիլ ձեր տան մեջ, նկատի արեք ձեր իրավասությունը դնային աչագից սպասարկման ծրագրին։ Հավելյալ դեղեցության համար թիմեցեք ձեր դեղական քանթիի IHSS գրասենյակը կամ այցելեցեք www.cdss.ca.gov գայքը։